Գրոզնիում տեղի ունեցած 13 և 14 տարեկան բռնցքամարտիկների Եվրոպայի առաջնությունում Հայաստանի հավաքականի 12 անդամներից 9-ը հայրենիք են վերադարձել մեդալներով։ 38,5 կիլոգրամ քաշային Գառնիկ Պապիկյանն ու 41,5 կիլոգրամ քաշային Հրայր Շահվերդյանը հաղթելով բոլոր մրցակիցներին առաջին տեղն են գրավել։ Մեր ընտրանու անդամներից 4-ն արծաթե, ևս 3-ը բրոնզե մեդալակիր են դարձել։ 16 թիմերի շարքում Հայաստանի հավաքականը երկրորդ տեղն է զբաղեցրել, իրենից առաջ թողնելով միայն Ռուսաստանի ընտրանուն։ Մեր կրտսեր տարիքի բռնցքամարտիկներին դիմավորելու և առաջինը շնորհավորելու էր եկել Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Երբ որ հաղթանակ էր լինում, արդեն ազգով ենք ուրախանում, կարողանում ես այդ հաղթանակի բեկրանքը զգալ և տեսնել, որ արդեն համալրվում են հավաքականի շարքերը, որ հետևից արդեն երիտասարդները, որ 9 հոգի, 9 էլ արդեն մեդալակիր, 2 ոսկի, 4 արծաթ, 3 բրոնզ, դա որը ուրախալի է, ողջունելի է և իհարկե արդեն աշխատանքի գնահատականները երևում են։ Ինձ թվում է դա ազգովի ուրախանալու տեղիք է տալիս։ Կրտսեր տարիքի դափնեկիր բռնցքամարտիկներին Զվարթնոց օդանավակայանում երկու պարով դիմավորեցին։ Կաշվեձեռնոցի պատանի վարպետները խոստացան հետագայում զարգացնել հաջողությունները արդեն մեծերի ռինգում։